Տերը միշտ խոսելու բան ունի ամեն մեկիս հետ։ Նրա մի խոսքը փոխում ամեն մեկիս կյանքը։ Այսօր դրա մասին է իմ քարոզը, որ ուզում եմ մի փոքր կիսվել ձեր հետ։ Գիտեք, մենք մարդիկ շատ հանդիպումներ ենք ունենում, չէ՞։ Հանդիպում ենք մեկին, լինում է հիանում ենք այդ մարդով, ասում ենք ինչ իմաստուն էր կամ ասենք հակառակը լինում է հանդիպում, որ չես էլ ուզում այդ մարդուն հանդիպես, հիասթափվում ես։ Ունես բաներ ա խոսում, ունես նեգատիվ բաներ ա խոսում, որ ասում ես ավելավեր չլսեի, ես ինչ արես, գլուխս ծանրաբեռնեց։ Տարբեր հանդիպումներ են լինում ու բոլորս էլ մարդիկ ենք, լինում են հանդիպումներ, լինում է որ երկար ժամանակ է տիվում այդ հանդիպումը, որտեղ դա երկու կողմից է կախված։ Լինում է որ ինչ որ կարճ ժամանակով այդ մարդուց դու հեռանում ես։ Բայց այսօր ես ուզում եմ խոսել այն հանդիպման մասին, որը փոխում է իմ ու քո կյանքը, կամ այսպես ասեմ, փոխել է արդեն, ես հավատում եմ, որ շատերիս մոտ փոխված է։ Հանդիպելով մեկին մեր կյանքը արմատապես փոխվում է։ Հանդիպելով մեկին մենք լցվում ենք հույսով, մենք լցվում ենք հավատքով, մենք լցվում ենք ուրախությամբ, մենք լցվում ենք խաղաղությամբ եւ նրա անունն է Հիսուս Քրիստոս։ Աստծո օծյալ, նա եկավ ամեն մեկիս համար։ Եվ նա ստեղ է, եւ նա ներկա է, ստեղ մեր հետ։ Ես հավատում եմ։ Ես դրա համար եմ ստես հավատքով եմ եկել, ես հավատում եմ նրա ներկայությունը լցնում է այս տաճարը, այս տեղը։ Նրա ներկայությունը լցնում է մեր սրտերը։ Դրա համար, երբ որ մենք հանդիպում ենք նրան, մեր կյանքը 360 աստիճան փոխվում է։ Ու մեր կյանքը չի մնում այն նույն, ես չեմ այն նույնը, ինչ որ տարիներ առաջ էի, բայց հանդիպելով նրան հասկացա, որ իմ կյանքում մի բան փոխվում է, ու այդ մի բանը լավ բան է։ Ու դա կողքից մարդիկ տեսնում են։ Քո կյանքը դառնում է պտղաբեր, քո կյանքը լցվում է հույսով, հավատքով։ Ես ուզում եմ, որ ամեն մեկս հանդիպենք նրան։ Ես դրա մասին եմ մի փոքր ուզում խոսալ, կիսվել, նաև Աստծո գրքից տեսնել տեղեր, թե ով է հանդիպել նրան, ոնց է փոխվել, որովհետև Սուրբ Գիրքը մեր համար ուղեցույց է։ Ասում է Տիրոջ մասին, պատմում է, խոսում է նրա խոսքը։ Ուրեմն գիտեք, Աստված որ ստեղծեց մարդուն, նա ուներ գերագույն նպատակ, եւ այդ գերագույն նպատակը ո՞րն էր։ Երևի շատերս գիտենք կամ հասկացել ենք, որ շփվեր մարդու հետ, իր ստեղծած մարդու հետ։ Ամեն, համաձայնես Սուրբ Գիրքն է ասում, Ծննդոցն է ասում, եւ արեք մի տեղ էլ կարդանք եւ կհաստատվենք։ Ուրեմն բացենք միասին Գործք առաքելոց 17:26-ը ու միասին տեսնենք ինչ է ասում Սուրբ Գիրքը։ Ուրեմն Գործք առաքելոց 17:26 Եվ նա, սա Պողոս առաքյալն ասում, երբ որ կանգնած է մարդկանց առաջ ու նա հանդիպելով Տիրոջը հասկացել է, բացվել է նրան եւ նա ասում է, Պողոս առաքյալը, եւ նա մեկ արյունից մարդկանց բոլոր ազգերն արավ, որ երկրի բոլոր երեսի վրա բնակվեն, որոշված ժամանակներ եւ նրանց բնակության սահմանները հաստատեց, որ Աստծուն փնտրեն։ Սիրելիներ, հայերեն թարգմանություն կա, որ այդ փնտրելու տեղը գրած է խնդրեն, բայց ես մի քանի թարգմանություն եմ նայել ու ռուսերենում, Նեդերլանդ նայել եմ, գրած է հենց փնտրել նրան, որովհետև կարող չգիտեմ, դու կարդաս, հիմա գրված է խնդրեն, բայց փնտրեն Աստծուն, որ լինի թե խարխափեն նրան եւ գտնեն, թեև ինքը հեռու չի մեր ամեն մեկից։ Ամեն, նա մոտ է։ Նա այնքան մոտ է, որ մենք երբևէ չենք էլ պատկերացնում նրա այդ մոտ լինելը։ Նա է ստեղծել ինձ ու քեզ։ Նա իր հոգին դրել է իմ ու քո մեջ։ Նա դրել է այդ ցանկությունն իրան փնտրելու, իրան երկրպագելու, իրան սիրելու։ Հաճելի է, չէ՞ որ կանգնած էինք երկրպագում էինք միասին։ Դու լցվեցիր, դու զորացար, այդ երկերը, որ մենք ասում ու հրճակում ենք, դա ամեն մեկից լցնում է։ Գիտեք, այսօր աշխարհում շատ տենում ես կռիվներ, դժվարություններ, սպանություններ, բայց մենք ունենք հույս ու հավատք եւ նայատվե հանդիպելով նրան, նրա հետ շփվելով մենք ունենում ենք այդ հավատքը, այդ հույսը։ Աստծո խոսքն ասում է փնտրիր ինձ։ Արեք բացենք նաեւ Երեմիա 29:13-ը, ինչ ասում է Տերը։ Ուրեմն Երեմիա 29:13-ը
Դուք կփնտրեք ինձ ու կգտնեք, երբ ինձ ձեր ամբողջ սրտով կորոնեք։ Ստեղ կա բալանի, որ Տերն ասում է ամբողջ սրտով ինձ կփնտրեք։ Որովհետև նրանով ամեն ինչ, նրանով ստեղծվեց ամեն ինչ, ես ու դու ստեղծված ենք նրա համար։ Ամեն։ Իսրայելի ժողովուրդը սպասում էր Միսիային։ Գիտեք, նա եկավ, բայց նրանք չճանաչեցին նրան։ Նա իրանց մեջ էր։ Նա եկավ լույս էր, նա եկավ ցույց տալու ճիշտ ճանապարհը, բայց ժողովուրդը նրան չճանաչեցին։ Արեք միասին կարդանք Հովհաննես 1:10-12-ը։ Առաջի Հովհաննես 1:10-12։ Աշխարհքումներ եւ աշխարհքը նրանով եղավ եւ աշխարհքը նրան չճանաչեց։ Իրանների մեջ եկավ եւ իրանները նրան չընդունեցին։ Բայց որոնք որ նրան ընդունեցին, ասենց ասեմ, որոնք որ նրան ընդունեցին, իշխանություն տվեց նրանց Աստծո որդիներ լինելու, նրանց, որ նրա անունին հավատում էին։ Ամեն։ Դու հավատում ես նրա անվանը։ Դու ընդունել ես նրան։ Գիտեք, ցավոք սրտի եկավ գրված է իրանների մեջ։ Իսրայելը գիտեր, լսել էր Հիսուսի մասին, լսել էր Միսիայի մասին։ Նրանք սպասում էին, բայց նա եկավ, նրանք չընդունեցին, նրանք չճանաչեցին։ Սիրելիներ, կարա մեր կյանքում էլ լինի։ Դրա համար Տերն ասում է ամբողջ սրտով փնտրիր, ուշադիր եղիր, որովհետև նա մեր կողքին է, բայց մեզ պետք է մեր սիրտը բացենք։ Մեզ պետք է մեր հան ասենք, մեզ պետք է մենք հոգևոր աչքերով նրան անենք, որ չլինի մեր կյանք էլ գա ու անցնի ու այտենց ափսոս լինի։ Բայց որոնք որ ընդունեցին, ես հավատում եմ մենք շատերս ընդունել ենք նրան եւ նա իշխանություն ա տվել նրա որդիները լինելու։ Դա պատիվ է ինձ ու քեզ համար, նրա որդին լինելու։ Այսօր Զառաքույրն էլ ասեց, աշխարհում կաղա մարդիկ, երբ որ նեղության մեջ են, ուր են գնում, բայց մենք գիտենք ու մոտ են գնում։ Գնում ենք Բարձրալի մոտ, ամենակարողի, որ նայատալի առողջություն, նայատալի կյանք, նայատալի ամեն ինչը նրանով, նրա համար։ Ամեն։ Հալելույա, ամբողջ փառքը նրան։ Նա ունի նպատակ մեզ հետ հանդիպելու։ Լավ է որ մեր նպատակն է լինի նրա հետ հանդիպենք, որովհետև նա քաղցր է, նա շինում է, նա լցնում է մեզ ուրախությամբ։ Գիտեք, Աստծո խոսքն ասում է նույնն է երեկ, այսօր եւ հավիտյան։ Նա չի փոխվել, նա նույն ձևի եկավ, որպիսի ընկածին բարձրացնի։ Նա նույն ձևի եկավ, որ հիվանդին բժշկի։ Ինչքանով ես դու ընդունում նրա թագավորությունը, նրա մեծությունը քո կյանք։ Ամեն։ Գիտեք, երբ որ մարդը դեռ նոր է գալիս հավատքի կամ լսել է, ասում են դու պետք է ընդունես Տիրոջը, դու պետք է ապաշխարես քո սխալներից, ես ինքս էլ եմ տենցել, ինչ եմ արել որ։ Գիտեք, երբ որ մարդը մի անգամից այդ պատնեշն է դնում, ինչ եմ արել, այդ մարդու կյանքում չի կարող ոչ մի բան տեղի ունենա, որովհետև մենք պետք է հասկանանք ամենակարողի առաջ կանգնելով գրված է սարերն են հալվում։ Նորդ ոնց որ երկնել ենք, չէ՞, երկում սարերն են հալվում։ Մնաց մարդը կանգնի ու ասի ես եմ արել, ոչ։ Երբ որ Այսա տեղեր կկարդանք ամենակարողին տեսան, հայտնվեց իրանց տեսիլքում կամ հրեշտակների միջոցով նրանք չկարողացան կանգնել, այլ ծնկի եկան Տիրոջ առաջ։ Դրա համար Աստված ամեն մեկիս հետ իր ձևն ունի խոսալու։ Աստված գրված է, որ ստեղծեց ամեն մեկիս, բայց հետաքրքիր է, չէ՞, տարբեր դենկաներով, տարբեր մատնահետքերով։ Քանի միլիարդ մարդ կա աշխարհի վրա, բայց ոչ մեկին չես լսել, որ իր մատնահետքը դենկան նույնը լինի։ Կարող ասեն, ինչ տղադ քեզ նման է, կամ աղջիկդ քեզ նման է, տես նմանությամբ թե, բայց ոչ թե այդ ամբողջությամբ, ամբողջ ներսով է դենկան, չէ՞, բոլորին տարբեր է ստեղծել։ Ու նաև ես հավատում եմ, եթե ամեն մեկը եղել է, մենք վկայել ենք, թե ոնց ենք մենք Տիրոջը հանդիպել, ոնց է մեր կյանքը փոխվել, տարբեր է լինում։ Ես չեմ կարող ստեղից ասեմ, որ իմ կյանքը սենց ա եղել, ես հանդիպել եմ Տիրոջը, պետք է քոնն էլ անպայման սենց լինի։ Դրա համար ես խնդրում եմ քեզ, որ ուշադիր լինես, Տերը ունի ճանապարհներ, Տերն ունի ձևեր խոսալու, որ դու ուշադիր լինես։ Դրա համար հայտնությունում ասում է, որ ես եկա, թակեցի, ով բացեց։ Դրա համար որ ուշադիր լինենք։
Դե տարիներ առաջ մի տեսիլք տվեց, ու այդ տեսիլքում այդպես էր, որ մարդիկ են կանգնած ու Հիսուսն է գալիս ու թակում է, ոնց որ մեջքի վրա ասես տեսնում եմ տեսիլքում կանգնած են ու իրանց ուսին տես թակում է ու մեկը ինքը ականջակալեր է դրել ու սենց պարում է, ուրախանում է, չգիտեմ, աշխարհիկ երգեր է լսում ու 1, 2, 3 տուկ-տուկ, այս մարդը չի բացում, որովհետև չի ակնարկում այդ ձայնին կամ այդ տուկ-տուկին, թակոցին ու Հիսուսն ասնում է մյուսի մոտ։ Գիտեք, մյուսն էլ զբաղված է մաքրությամբ, այս հատակն է մաքրում, այդ պիլասոսը անում, էսը անում, տուկ, էլի, անցնում է երրորդին ու այդպես այն տեսիլքը այն հասկացա, որ մենք այդպես զբաղված ենք լինում։ Տերը կարա գա, գնա, բայց դու ունես քո ժամանակը։ Կարող է նաև հենց այսօր է մեկի ժամանակը, որ Տերը այցելի, որ Տերը հանդիպի, որ Տերը հպվի քեզ։ Դրա համար ամեն մեկս տարբեր ձևերով ենք հանդիպել։ Ես հավատում եմ, որ դեռ մարդիկ կան, որ ուզում են, դեռ չեն հանդիպել, կգա այդ պահը, բայց ուզի ցանկացի, որտեղ նա քաղցր է, նա փոխում է ամեն ինչ։ Ամեն։ Մի հետաքրքիր պատմություն կա, որ այդ մարդու կյանքը հանդիպելով Հիսուսին փոխվեց։ Արեք բացենք Ղուկաս 19-ի 1-ից 5-ը կարդանք։ Ուրեմն Ղուկաս բացել ենք 19-ի 1-ից 5-ը։ 19-ի 1-ից 5-ը։ Եվ մտած Երիքովի միջով նա անցնում էր, եւ ահա մի մարդ, անունը Զաքեոս կոչված, որ նա մաքսապետ էր, եւ ինքը հարուստ էր, եւ ուզում էր Հիսուսին տեսնել, թե ով է, բայց բազմության պատճառով չէր կարողանում, որովհետեւ հասակով կարճ էր։ Երեք այս մարդը երևի լսել էր Տիրոջ մասին, բայց չէր տեսել։ Հովանեսի գրքում է ասում, որ մենք տեսանք նրան, նրա հետ էինք, չէ՞, քայլում էինք։ Երանի այդ մարդկանց, բայց այսօր մենք չենք տեսել, բայց մենք հավատում ենք, մենք հոգևոր աչքերով ենք Հիսուսին տեսել, մեր սրտում, մեր հոգում։ Ամեն։ Այս մարդը այն վաղ այն երանելի է նրան, որ այն ժամանակ էր, որ Հիսուսը քայլում էր երկրի վրա։ Նա իր աստվածությունը թողեց, իր մեծությունը գրված է, որ նա աղքատացա, որպեսզի մենք հարստանանք, նա ամեն ինչ թողեց, եկավ աշխարհ, որ մարդկանց ցույց տա ճիշտ ճանապարհ։ Ու կային մարդիկ, որ 2000 տարի առաջ այդ ժամանակ կային։ Ու այս մարդը այն ժամանակ էր ու գրված է, որ մաքսավոր էր, մաքսավորներին առաջ չէին սիրում, որովհետև այն վաղ ոչ օրենք, ոչ բան, ոնց ուզում էր այդ հարկերը վերցնում էր։ Հիմա էլ ենք, չէ՞, մեկ ասում են, շատ է այս հարկերը բան, բայց հասկանում ենք, որ մենք չենք կարող այդ օրենքից փախնենք, հարկը դրած է, բայց այն ժամանակ երևի ստացվում էր։ Դրա համար այդ մարդիկ չէին սիրում իրան։ Ագահությամբ էր ամեն ինչը վերցնում, բայց այդպիսի մարդն էլ կապ չունի դրա համար, մարդը հարուստ է, ավազակ է կամ չգիտեմ ինչա, մեր մտքի մեջ կարող է մտածենք, այս մարդը երբեք չի ճանաչի Հիսուսին, երբեք չի գա եկեղեցի։ Դու ինչ գիտես։ Տերը ստեղծել է ամեն մեկին, Տերն ուզում է ամեն մեկի փրկությունը, սիրելիս, ամեն մեկի, որտեվ ամեն մեկը թանկ է Տիրոջ համար։ Լինի բուդդա, լինի հավատքի ինչ որ մուսուլման, որպես մարդ, Տերը ստեղծել է ամեն մեկի, նա ուզում է ամեն մեկի փրկությունը։ Ամեն, ամեն մեկի։ Ու այս մարդը լսելով փնտրում էր նրան ու գրված է, որ բարձրացավ թզենու վրա, որպեսզի տեսնի նրան։ Եվ լսելով, որ Հիսուս Նազովրեցինն է, սկսեց աղաղակել եւ ասել. Հիսուս, որդի Դավթի, ողորմիր ինձ։ Եվ շատ մարդիկ առաջանցա կներեք։ Հա։ Հիսուսը տեսավ նրան, մի փոքր առաջանցա։ Եվ ուզում էր տեսնել, թե ով է, բայց բազմության պատճառով չէր կարողանում, որովհետև հասակով կարճ էր եւ առաջ վազեց, վեր եղավ մի ժանտաթժենի, որ տեսնի նրան, որովհետև այնտեղով պիտի անցներ։ Եվ երբ որ այն տեղը եկավ, Հիսուսը վեր նայեց եւ ասեց նրան. Զաքե, շուտ արա իջի, որովհետև ինձ այսօր պետք է քո տանը կենամ։ Գիտես, երբ որ դու փնտրում ես Տիրոջը, Տերը հաստատ դա գիտի։ Տերը ամեն տեղ է, ամեն ուր է,
սիրտ քննող Աստված է, նա գիտի մեր ամբողջ ներսը, ու երբ որ քո սիրտը փափագում է, փնտրում ես նրան, նա տեսնում է, կա այդ ռեակցիան։ Ու նա տեսավ, իրան փնտրող կա, ու ինչ էր տեսել ինքը, ես տենց եմ պատկերացնում, որ քայլում էր ամբողջը լիքը ու այդ կարճ ծառի վրա թզենին շատ մեծ չէ լինելի, չէ, գրված է ժանտա թզենի, չգիտեմ այդ ինչ սորտ էր, բայց թզենի էր մի խոսքով, իրանք շատ մեծ չեն լինում այդ թզենիները։ Բարձացել էր այնտեղ որ տեսներ, ուրեմն փափակ կար իր մեջ։ Երևի մեկն ասել էր, ոնց որ ինձ ու քեզ, մեկը երևի ժամանակին ասել է, որ այսօր մենք ստեղ ենք։ Ու ասել էին եւ նա փնտրում էր։ Ու հետաքրքիր է, Հիսուսն ասում է խոսքում, որ ես հիմա ձեզ չեմ ասում ծառաներ, այլ չէ, ընկերներ կամ բարեկամներ։ Ստեղ տեսնում ենք Զաքեոս, բայց Տեր նրան ասում է Զաքե արդեն ցենց կարճ ընկերական, արի, արդեն այդ փոխհարաբերությունն է սկսվում ու ես գալու եմ քո տուն։ Գիտեք, գալու եմ քո տուն հայտնությունում է գալուս, որ ես ու հայրը, եթե Տերը թակում է Հիսուսը, մեկն իր սիրտը բացի, կգանք եւ կընտրենք, կգանք ու քո սրտում կբնակվենք։ Քո տանը դա մեծ պատիվ էր, եթե Հիսուսը մեկի տուն գնար կամ մեկի սիրտ մտներ ու էս է կատարվում։ Ու ես չեմ ուզում այդ ամեն բոլորը կարդանք, որտեղ էլի տեղեր կան կարդալու։ Մենք տեսնում ենք ինչ փոփոխությունն է արմատական լինում այս մարդու կյանքում, որ լրիվ հերո էր Աստծուց, զբաղված է իր բիզնեսով, իր փողերով, բայց այդ ոչ մի բանը չխանգարեց, որ նա գար դեպի Տերը, որ ամոթը արհամարեր, այդ չգիտեմ, հարստությունն արհամարեր, իր այդ ճանաչում էին արհամարեր, բայց ասեր Տեր, ես եկել եմ քեզ հանդիպելու ու էդի կատարվեց։ Ու հետո կարդում ենք մենք, որ գրված է Հիսուսին ասում է Տեր, ում որ ես նեղացրել եմ, ում որ շատ եմ վերցրել բառերով ասեմ, ես ավելի շատ ես հետ կտամ։ Տեսնում ենք այդ 360 աստիճան մարդու կյանքի փոփոխությունը, արդեն պտուղ կա նրա կյանքում, որովհետև հանդիպել է ամենակարողին հանդիպելով դու չես կարա մնաս նույնը։ Դա բացառվում է։ Իհարկե դա process է, երբ որ մենք հանդիպում ենք մեր կյանքը քիչ փոխվում է, մենք ուզում ենք Սուրբ Հոգու հետ համագործակցելով, բայց կա մի բան, որ միանգամից մարդիկ տեսնում են։ Ու նրա կյանքում եղավ այդ փոփոխությունը։ Մի պատմություն էլ կա, էլի շատ պատմություններ կան, այս մեկն էլ դրան էլ իրար հետ կարդանք, անդրադառնանք։ Ուրեմն մյուս պատմությունը Մարկոսում է գրված, Մարկոս ավետարան, միասին բացենք, 10:46-ից միասին ընթերցենք, էլի այնա որ անձը մարդը փնտրում է Տիրոջը։ Ուրեմն Մարկոս ավետարան 10:46-ից միասին ընթերցենք, եւ գալիս են Երիքով, Հիսուս իր աշակերտների հետ գալիս է Երիքով, եւ երբ որ նա եւ նրա աշակերտները եւ շատ ժողովուրդ Երիքովից դուրս էին գալիս, Տեմիի որդի Բարթիմեոս կույրը ճանապարհի վրա նստած մուրացկանություն էր անում եւ լսելով թե Հիսուս Նազովրեցին է եւ սկսեց աղաղակել եւ ասել Հիսուս որդի Դավթի ողորմիր ինձ։ Գիտեք, այս երկու պատմություններ կարդում ենք, ինչն է նրա նմանությունը, որ լսել էին։ Այսօր շատ մարդիկ կա, ցավոք սրտի լսում են, բայց ուշացնում են իրանց այդ հանդիպումը Տիրոջ հետ, եկեղեցի գալը կամ բաց լինել Տիրոջ խոսքի, դեռ իմ ժամանակը չի, դեռ ես կբացի, իրանք Աստծո տեղն են էլի որոշում, երբ ում ժամանակը, Տերը գիտի ժամանակները, Տերն է քննում, ամեն ինչը, բայց արեք մենք չորոշենք էլի, արեք թողենք Տերը որոշի, որովհետև Տերը գիտի այդ ամեն ժամանակը։ Ու նա էլ էր լսել, ու հետաքրքիր է գրված է, որ նա կույր էր, բայց ձայն ուներ, լինում է, որ համ կույր ու համրեն, հա, լինում, ոչ տեսնում են, ոչ լսում են, բայց այս մարդը, Բարթիմեոսը նաև կարող էր աղաղակել, այդտեղ իր առավելությունն էր, երբ որ Հիսուսն ասնում էր, նա սկսեց աղաղակել ու ասել Դավթի որդի ողորմիր ինձ, եւ շատ մարդիկ սաստում էին նրան, որ լուր կենա, բայց նա էլ ավելի էր աղաղակում։ Երևի կողքից մարդիկ ասում էին, Հիսուսը քեզ չէ լսի, քո մուրացկանությունն արա, զբաղվի քեզանով, տղա ջան, ինչ ես ցենդ գցե գլուխդ։ Բայց գիտես, այն սրտի փափագը դեպի Տերը լսում է, Տերը զգում է, Տերը միանգամից էս պատասխանը տալիս է։ Ու նա էլ իր հանդերձները դենքցեց, վեր կացավ ու Հիսուսի մոտ եկավ եւ Հիսուսը պատասխանեց եւ ասեց եւ նրան ասեց.
Ինչ ես կամենում, որ անեմ քեզ։ Հիսուսը շատ հաճախ է հարցնում ես, ինչ ես անում, ինչ ես ուզում, որ անեմ քեզ համար։ Կույրն էլ ասեց, Ռաբի, որ տեսնեմ։ Գիտեք, այս մարդը իծնե կույր էր ֆիզիկապես, նա ուզում էր տեսնել, բայց այսօր փառք Տիրոջը, որ ես ու դու կարող ենք տեսնել, լսել, գործել, աշխատել, բայց մեր սրտի աչքերը հոգևոր կարան կույր լինել։ Ես ուզում եմ, որ մենք այդ համեմատությունն անենք, որ մենք բացենք մեր սրտի աչքերը ու Հիսուսին խնդրենք, որ բժշկի այդ կուրությունը, որ նրա փառքը տեսնենք, նրա մեծությունը տեսնենք, նրա զորությունը տեսնենք, որովհետև ես ու դու ստեղծված ենք նրա համար, նրան երկրպագելու ու փառաբանելու համար, որովհետև մենք կկորցնենք այդ գեղեցկություն, այդ ամբողջ այն արարչագործության իմաստը, որ Տերն արել է մեր համար։ Ու ես խնդրում եմ Տիրոջը, որ ամեն մեկից մեր հոգու աչքերը բացի ու Տիրոջը խնդրենք Տեր, բացիր մեր հոգու աչքերը, մեր լսողությունը, որ մենք քեզ տեսնենք, մենք տեսնենք ու քո մոտ մնանք։ Ամեն։ Ու իր կյանքում տեսնում ենք փոփոխություն ալինում, եւ Հիսուսն էլ ասեց. գնա քո հավատքը քեզ ապրեցրեց։ Եվ նա շուտով տեսավ եւ ճանապարհումը Հիսուսի հետևից էր գնում։ Նայեք, մի հանգամանքել եմ ուզում շեշտել, ասել, սիրելիներ, շատերս են գալի եկեղեցի, շատերիս կյանքում եղել է ինչ որ մի բան, դոկումենտ, բժշկություն, նորմալ է, մարդը իհարկե բոլորն էլ ուզում են, որ առողջ լինեն, ֆինանս ունենան, դոկումենտ ունենան, ապահովված լինեն։ Դա շատ կարևոր է, որ Տերը մեզ տալով հանգարց չգայթակղվենք դրանով, դրա հետևից չգնանք, այլ գրված է, որ տեսավ, արդեն Հիսուսին էր հետևում, շեշտում է Հիսուսին էր հետևում, որ մենք էլ Տիրոջը հետևենք։ Նայա ճանապարհը, նայա ճշմարտությունը, նրանով է ամեն ինչ։ Ամեն։ Նայա բարի հովիվը, Աստծո խոսքն ասում է։ Հովհաննեսում է չէ ասում, որ բարի հովիվն իր կյանքը տալիս է ամեն մեկի համար։ Գիտեք, Դավիթը հետաքրքիր է ասում, որ երբ որ ես հովիվ էի, երբ որ Դավիթ թագավորը, երբ որ դեռ հովիվ թագավոր չէր, նա հովություն էր անում ու երբ որ չգիտեմ, գայլը, լում արջերը տարբեր տերիտորիաներում, տարբեր կենդանիներ են լինում, որ գալիս են գառներին, վերցնեն, ուտեն, տանեն, բայց ասում է, բարի հովիվը նա գնում էր, կռիվ էր տալիս, բացում էր իրանց վերանները ու հանում էր ընդեղից, գառներին փրկում էր։ Այդ հենց ուզում է մեր Աստված, մեր Հիսուսը քո համար անի։ Մենք այդ գառներն ենք նրա, նա էլ մեր հովվապետն է, նա մեր հովիվն է, նա մեր բարի ուզողն է, նա մեր ամեն ինչն է, նա է մեր ամենը։ Երբ որ մենք գիտակցում ենք, մեր մտքում փոփոխություն ա լինում, մեր սրտում փոփոխություն ա լինում, մեր քայլվածքում փոփոխություն ա լինում, մեր խոսակցության մեջ փոփոխություն ա լինում, որովհետև մենք հանդիպել ենք ամենակարողին։ Ամեն։ Գիտեք, Սուրբ գրքում նաև դեպքեր կան, որ մարդիկ չեն փնտրել, բայց Տերն է փնտրել, որովհետև Տերն ուզեցել է իրանց միջոցով իր անունը փառավորի։ Մի պատմություն էլ կա, բոլորս գիտենք, մենք շատ ենք նրա նամակները կարդում, դա Պողոս առաքյալի մասին է, երբ որ Պողոսը դեռ հալածում էր, գրված է եկեղեցուն, փարիսեցիներից գնում էր, գրված է, որ այդ թուղթը հրամանը վերցնում էր, որ գնար, բռներ, հավատացյալներին հալածեր, երևի իրան էլ լավ էր զգում։ Այդ մարդն այդ վաղ դրա մեջ էր ու լավ էր զգում իրան։ Ու այդ վերջի անգամ էլ մինչև Դամասկոս գնալը էլի այդ իր զբաղմունքի մեջ է, իր իմանալով ինքը ճիշտ է անում, Տիրոջ համար անում, բայց միասին կարդանք, տեսնենք Սուրբ Գիրքը ինչ ասում իր մասին։ Ուրեմն գրված է Գործք առաքելոց 9:3-ից 7-ում, 3-ից 7-ը կարդանք։ Գործք 9:3-ը։ Եվ նա, սա Սողոսը, Յամասեն Պողոս առաքյալը, եւ նա գնալիս մոտեցավ Դամասկոսին եւ հանկարծակի նրա 4 կողմը լույս փայլեց երկնքիցը եւ նա գետնի վրա ընկած մի ձայն լսեց, որ ասում էր նրան. Սավուխ, Սավուխ, ինչու ես ինձ հալածում։ Եվ նա ասեց.
ով է Տեր։ Գիտեք, շատ կարևոր է։ Երբ որ ես կարդում եմ այդտեղը նորից ավելի մոտ բացվեց, մարդկա կարաս ասել, ով ես դու, այս ի՞նչ է կատարվում։ Բայց ես հասկանում եմ, այս դիալոգից այդ ինքն արդեն միանգամից կայծակի պես հասկանում է, որ ով է Տեր, նա միանգամից Տեր է կոչում։ Երբ որ հանդիպում է լինում, մարդը չի կարա մնա այն ինչ որ կա։ Գրված որ սարերն են հալվում, մարդը կարա փոխվի։ Երբ որ ինքը տեսնում, ասում է, ով է Տեր։ Երբ որ ով է Տեր, Տերն էլ պատասխանում ասում է, եւ Տերն ասեց նրան. կանգնիր, որ առաջ չանցնեմ, եւ նա ասեց, ով ես Տեր, եւ Տերն ասեց, ես Հիսուսն եմ, որին դու հալածում ես, դժվար է քեզ քթանին քացի տալ, եւ դողալով ու զարհուրելով ասեց, Տեր նորից շեշտում է, ինչ ես կամենում որ անեմ։ Քանիսն ենք մեզանից, որ իրոք Տիրոջ առաջ գալով, Տիրոջը հանդիպելով ու այդպես ամբողջ սրտով, առանց վախի, առանց երկմտանքի ասել Տեր, ինչ ես ուզում, որ քեզ համար անեմ։ Շատ անգամ մարդը վախենում է գա Տիրոջը, որովհետև ինքը պետք է փոխվի, ինքը պետք է, չգիտեմ, իր կյանքը ինչ որ բաներ պետք է լինի։ Բա իհարկե մենք գործ ունենք Սուրբ Աստծո հետ, ամենակարողի հետ։ Ես երևի էլի եմ ասել, ես շատ գոլեգաներ եմ ունեցել, թե ռուսախոս, թե տարբեր ազգեր, ասել են որ գնում եմ եկեղեցի, դուք էլ արեք կամ այսօրը տոննա, հա, ու մարդիկ շատերը ոնց հասկացել եմ, այն մարդկանց մասին եմ խոսում, որ տեղյակ են եղել ու ասել են, լավ է որ դու գնում ես, ոնց որ իմ համար ուրախանան էլի, լավ է որ քո համար ուրախացող կա, քո համար լավ է որ դու գնում ես, բայց գնա լավ է էլի, տենց էլի գնա էլի, ինձ լավ, ասում ես արդեն գնում եմ, որ ես գամ, հասկանում եմ, որովհետև ես սիրում եմ խմել, ման գալ, այն, ու պարզ մարդն ասում է, չեմ գա։ Ինչն է խանգարում, վախն է խանգարում, որ մարդը կարա հանգարց իր այն սարքած կոմֆորտից, sense ասեմ, իր այն սարքած մտածելակերպից, չգիտեմ ով է ոնց ապրում, չէ, ուզում է փոփոխություն լինի, բայց չի ուզում գա, որ մենք չվախենանք, եւ նա հասկանում եմ չվախեցավ, նա այնքան պարզ էր, որովհետեւ Աստծո ներկայությունն եկել էր, Տեր, ինչ անեմ քեզ համար։ Ու մենք տեսնում ենք նրա այդ բոլոր ծառայությունները, թե ինչ է անում Տիրոջ համար, եւ Տերն օգտագործելով, այսօր մենք նրա խոսքն ենք կարդում, վարդապետությունները, այդ ամեն ինչը մենք օրհնվում ենք։ Ամեն ժողովուրդ ջան։ Դրա համար եւ դրանից հետո տեսնում ենք եւ Տերն ասեց կանգնիր եւ մտիր քաղաքը եւ կասվի քեզ թե ինչ անես։ Ես մարդիկ ունեմ կասեն։ Լինում է, չէ՞, մարդը կամ ապաշխարում է, աղոթք ենք անում, ասում ես գնա եկեղեցի, մենք այնտեղ մարդիկ ունենք, մենք ծառայողներ ունենք ամեն եկեղեցում, գնա, քեզ կուղեն, քեզ կասեն, թե ոնց անես։ Դա էլ է նորմալ, դրան անդրադառնամ փոքր, որ կան մարդիկ, որ եկել են Տիրոջ, ունեն հարաբերություն, օրինակ են մեզ համար, որ օգնեն, ուղեն մեզ դեպի հասունություն։ Եվ նրան էլ ասես, գնա, ես այնտեղ մարդիկ ունեմ, ու մենք գիտենք այդ պատմությունը, որ նա գնում է, չէ, Անանյան արդեն Տիրոջից ստացած է լինում ու նա մկրտվում է ու դրանից հետո ծառայում է Տիրոջը ու նրա աչքերը երբ որ Տիրոջը հանդիպում է, կուրանում են Տիրոջ ներկայությունից։ Գիտեք, այստեղ գրված է, ես դրան էլ անդրադառնամ, որ բայց այն մարդիկ, որ նրա հետ էին, մենակ չէր, իհարկե գնում էր բռնելու, հալածելու, երևի աղագին խմբով էին, էլի, թափով տղեկ էին պարապած, հետը մարդ կար, մի խոսքով, բայց այստեղ շեշտում է, որ ապշած կանգնած էին, ձայնը լսում էին, բայց ոչինչ չէին տեսնում։ Ժողովուրդ, դա ֆիզիկապես չի, երբ որ այսօր ես տեղից հովը կամ մեկս ասում է հանդիպիր Տիրոջը, Տիրոջ հետ համագործակցություն մտնես, Տիրոջը տեսնում ենք, Տիրոջն են երկրպագում, Տիրոջ Տերս դե ներկա է, դա ֆիզիկական չի, դա հոգևոր է։ Դրա համար այս կողքինների մոտ դեռ բացված չէր, նրանք ասում էին, «Էս ինչ է», ոնց որ լսում էին Սավուղը, Պողոս առաքյալը հետո որ փոխվեց, խոսում էին, ասեն երևի բազերը գցել է, մենախոսության մեջ է մտել, բայց Տիրոջ հետ էր խոսում։ Ոնց որ եթե հիշում եք Աննան, երբ որ եկել էր Տիրոջ տուն, Սամուելի մայրը այդ պատմությունը առաջի թագավորացում գրված է, որ նա այնքան լցված էր, աղոթում էր Տիրոջը, որ կողքից տեսնողը կամ քահանան ասում էին, «Էս հարբած է, թե ինչի մեջ է»,
որ այդտենց մենք ձգտենք Տիրոջ երեսը, նրա հետ համագործակցության մեջ, նրա հետ հաղորդության մեջ մտնենք, դա հաճելի է։ Ես հավատում եմ շատերս ապրել ենք, վերապրել ենք դա ու փափագում ենք դրան։ Ծերից եթե եղել է մի ժամանակ, որ դու զգացել ես այսօր չկա դա, նորից փնտրի։ Գրված է Տերը խնդրողին տալիս առատորեն, թակողի առաջ բացվում է, որ դու չկորցնես այդ քաղցրությունը, այդ հիանալի բանը, որ եղել է, որ այդպես էլ թույլ չմնաս, այլ ասես ոչ, ես ունեմ Տեր, ես համտեսել եմ, ես զգացել եմ, ես ուզում եմ դա։ Բայց եթե դու չես համտեսել, ասա, ես էլ եմ ուզում Պողոսի համար, ես էլ եմ ուզում, չգիտեմ, ես հատուկ անուն չեմ տալ, եկեղեցում այն մարդու նման, որ ձեռները բարձրացնում է, երկրպագում է, դու տեսնում ես, որ սիրում է Տիրոջը, ունի հարաբերություն Տիրոջ հետ, ձգտի, թե նա։ Ամեն։ Ամեն։ Ու տեսնում ենք նրա կյանքն էլ է արմատապես փոխվում Պողոս առաքյալի, հալածող էր դեմեր եկեղեցուն, իսկ նա եկեղեցիներ շինում, եկեղեցիներ Տիրոջ կամքով սկսում, գնում ավետարանում, նրան բանտ նստացրեցին, նա ուրախանում երգում էր, ամեն տեղ որ գնում էր հաջողություն էր, ինչի, որովհետև Տիրոջ հոգին էր նրա հետ, որովհետև նա ուներ հանդիպում, նա ուներ այդ հարաբերությունը Տիրոջ հետ, նրա սիրտը բաց էր։ Ու ստեղ էլ ինչի ասեցի, որ շատ դեպքերում, ինչքան ես եմ կարդացել, ինչքան ես եմ հասկանում, մարդը ինքն է քայլանում, փնտրում Տիրոջը, բայց դեպքեր կան, այս դեպքերից մեկն է, հենց ստեղ գրված է Գործքի 9:15-ում, որ մինչև այդ չկարդանք, գրված է, որ Տերն էլ ասեց նրան, գնա, որովհետև նա ինձ համար, դա Անանիային, որ ասում է արդեն պետքա գնա Սավողի քաղաք, նա ինձ համար ընտրված անոթ է, որի անունը տանե հեթանոսների, թագավորների եւ Իսրայելի որդկանց առաջ, որովհետեւ Տերն արդեն ընտրել էր, Տերն ուզում էր նրա հետ, նրան պետք էր նրա հան, նրա այոն, նրա ծնկի գալը, նրա ասելը Տեր։ Այսօր դու հենց նես չի ստեղես։ Ես իմ խոսքը դրանով սկսեցի, ես հավատում եմ դա Տերն է քեզ ասում իմ միջոցով, որ դու հենց նես չի ստեղես։ Տեր ունի քո հետ անելու գործեր մեծ, բայց նա ուզում է քո հան լսի, նա ուզում է քո այն սիրտը բաց ձևով, որ կարողանա գործի։ Ու շատերը, որ այսօր դու ստեղ ես Փառք Տիրոջը, քո ընկերները, քո հարազատները, մենք այսօր շատ մարդիկ ունեն դեռ ստեղ չեն, ու մենք ուզում ենք։ Չէ՞ դի լավ է, որ դու գիտես մի բանը լավ է, բա ո՞նց չասես մյուսին։ Բա ո՞նց դու գաս ծածուկ նստես այս աթոռին, հելնես գնաս տուն։ Հարևաններս, այնքան դեպքեր ա եղել, իսկի մարդկանց այն կողքի հարևանները ամեն օր շփվում են, չգիտեն, որ այս մարդը հավատացյալ է։ Տիրոջն է պաշտում, որ չամաչենք այդ անունից, որ մեծարենք նրա անունը։ Տիրոջ խոսքն ասում է, եթե մենք այսօր ամաչենք, կգա ժամանակը Չեմ ուզում նեգատիվն այսօր ասեմ, ես եկել եմ այսօր դրականն ասելու, որ դու ստեղծված ես նրա համար, նրան երկրպագելու, նրա հետ շփվելու, նրա հետ հանդիպելու, մի կորցրա այդ շանսը, մի կորցրա այդ հարաբերությունը նրա հետ, որովհետև դու շինվում ես, որովհետև այսօր այնքան խառն է, այնքան ամեն ինչը, որ ոչ մեկ չգիտեր, որ պատերազմը կարող հասնի, այսօր զինվորներն էլ չեն գնում կար, զինվոր պետք չի, այն ռակետներ են, պես գնում գալի, դեռ մեզ օդի մեջ ինչեր է կատարվում, ինչ է լինում, բայց մենք գիտենք, որ մեր Տիրոջ այդ ամեն ինչը կոնտրոլի տակ է, ամեն, մեր կյանքերը, որովհետև ստեղ կարդացինք, երբ որ մենք ընդունեցինք նրան, եկավ մեր մեջ, նա իշխանություն տվեց իր որդիներ լինելու, նա գիտի իր որդուն պահել, նա գիտի իր որդուն օրհնել, ոնցով ես ու դու հայր ենք, չէ՞, ու մենք գիտենք մեր որդուն պաշտպանել, չէ՞, եղբայրս, ոնց ենք մեր որդիներին սիրում, հագցնում, պաշտպանում, ուր ես, լավ ես, ամեն ինչ մի բան լինում է, նույն Աստված։ Գրված է նա այդ ծտերին է կերակրում, այդ դարքի ծաղիկներին է հագցնում, բա իր ստեղծած մարդուն, որ իր հոգին դրել է մեր մեջ, ոնց չանի, ոնց կարա, նա սիրող հայր է։ Հալելույա նրան այդ ամեն ինչի համար։ Հալելույա, նա սիրում է ինձ ու քեզ։ Նա սիրում է, նա ուզում է, որ մեր հան լսի։ Նա ուզում է, որ ոնց որ Պողոսը, ոնց որ մյուսները փնտրենք ու ասենք Տեր, ու նա կգա իր գործը կանի մեր սրտերում։ Դա հիանալի է, երբ որ Աստծո կողմից է օգտագործվում, ամենակարողի։ Ամեն։
Գիտեք, լինում է տարիներ առաջ երիտասարդների հետ խոսակցություն կար, խոսում էինք, տենց ազատ իրանք էլ ու ասում էին, որ կա, ասենք ֆուտբոլիստ, կուզեմ այս ֆուտբոլիստին, չէ, լինում է։ Մեկը, ասենք հրապուրվել կարելի ասել փոքր տարիքում կարան, այս ֆուտբոլիստը, սրան են ճանաչում Ռոնալդոն է կամ այս ինչ երգիչն է, այսով է, իր հետ հանդիպեի, իր հետ մի հատ գնայի, նկարվեի կամ լում է, չէ, գնում են Բարսելոնա կամ չգիտեմ տարբեր տեղեր, այնտեղ բանը կա այդ արձանը, ինչ հայեր են կոչվում, որ կանգնած է ֆուտբոլիստի, սա ձեռքը գցեն նկարվեն, էդի ուզում ենք, բա իմանալով, որ ամեն ինչ Աստծո ձեռքերի մեջ է, նայա մեր հոգևոր հայրը, նայա մեր ամեն ինչը, մեզ օրհնողը, մեզ բժշկողը, բա չձգտենք նրա հետ, որ մեր ձեռը գցենք նրա ուսին, նա ինքը մեր ձեռը գցի մեր ուսին, այդ հպումը լինի, դա հոգևոր է, ոնց որ Սավու հետ եղավ, ոնց որ մյուսների հետ եղավ, ոնց որ Զաքեի հետ եղավ, ոնց որ շատերիս ինձ ու քեզ հետ ա եղել այդ ամեն ինչը։ Հալելույա։ Երեք Մովսեսը Աստծո հետ հանդիպելով, գիտենք այդ պատմությունը, Ելիցում է գրված, Սարա բարձրանում, Տիրոջ հետ ունի հարաբերությունն է ու Տերը ասում է, որ գնաս քո ժողովրդին կամ իմ ժողովրդին Իսրայելին ասես, որ ես ուզում եմ իրանց հետ հանդիպեմ։ Շատ տեղեր են կարդում Աստվածաշնչում, որ Տերն ուզում է մարդկանց հետ հանդիպի։ Ու դա գրված է, որ ամբողջը չկարդանք, ես մի քիչ իմ բառերով ասեմ, Ելից 20-րդ գլուխը, Ելից 20-րդ 10 պատվիրանների տեղն է, գիտենք։ Դրանից առաջ է Տերը 19-րդ գլխում, երբ որ կարդում ենք պատվիրում, որ գնա ժողովրդին ասա, սրբիր, աղոթիր, որ ես երրորդ օրը ուզում եմ գամ իրանց հետ հանդիպեմ, նրանք չէ բարձրանան Սարը, մի խոսքով հանդիպում լինի, նա ուզում է, նա ձգտում է որպես հայր։ Ոչ թե միայն Մովսեսի, այլ մնացածի հետ էլ հավասար, որովհետև չկա որ իմ հետ շատ, Էդիտայի հետ քիչ կամ Սյոպի հետ նա ուզում է այդ հաղորդակցությունը։ Իր մոտ չկա այդ աչառությունը, նա սիրում է բոլորիս, նա ուզում է լիությամբ իր հոգին տա, իր այդ փոխհարաբերությունը։ Դա հոր սիրտն է։ Եվ ժողովուրդը չգիտես խի չեն հասկանում այդ ամեն ինչը։ Գրված է Ելից 20:19-ում եւ ասեց Մովսեսին դու խոսիր, ասեցին Մովսեսին դու խոսիր մեզ հետ եւ մենք կլսենք, բայց Աստված թող չխոսի մեզ հետ, որ չմեռնենք։ Գիտեք։ Ոնց որ շատ ենք չէ ասում մարդիկ գալիս են իմ համար աղոթի, իմ համար սենց արա, իմ համար սենց արա։ Դու քո տեղն ունես։ Ես իմ տեղն ունեմ, Ալվարդ քույրն իր տեղն ունի։ Ամեն մեկս Տիրոջ առաջ, ծառայության մեջ, հարաբերության հետ, մեջ, չէ՞, մենք մեր տեղն ունենք։ Տերն ուզում էր շփվել, բայց մի հատ սխալ միտք, այդ համեմատությունն ասեմ, որ նոր ասեցի գոլեգաներ կային կամ ծանոթներ կային, ասում էին լավ է, գիտեն, կարողայանել էին ասում, Մովսես ջան, այնքան լավ է, որ դու այդ Աստծո հետ շփվում ես, այս տապանակի վրա էլ այդ գրում ես, բերում ես, մեզի ես տալիս, մենք էլ մեզանով զբաղված ենք։ Չէին ուզում մի բան փոխեին, որովհետև չի կարա մարդը Աստծո առաջ կանգնի, այդ գիտակցում ենք եւ բոլորս, ես հասկանում եմ բոլորս այսօր մարդիկ որ դեռ եկեղեցի չեն գալիս, ոնց լինի առնչվել են, լսել են, կարդացել են, որ պետք է բան փոխվի, որովհետև մենք գործ ունենք Սուրբ Աստծո հետ, ամենակարողի հետ։ Եվ նրանց կյանքում չեն ուզում բան փոխվին, կմեռնենք, այդ համատությունն է, ինչ գով, որովհետև մենք Սուրբ Աստծո հետ, չէ, ավելա մենք սենց էլ մնանք, ոչ։ Ու տենց էլ մնացին, ու շատերը այդպես էլ մնացին անապատում, չանցան ավետաց երկիր, որ Տերը խոստացել էր, որովհետև մնացին իրանց մտածելակերպին, որ մենք էլ չասենք, չէ, թող մեկն իմ համար անի, թող մեկն իմ համար երկի։ Լավա չենք ասում, թող մեկն էլ իմ համար ձեռը բարձրացնի, ես իմ տեղն ունեմ, դու քո տեղն ունես, սիրելիս։ Տերը կանչում է քեզ, որ դու անձամբ ունես նրա հետ հարաբերություն, ոչ թե լսելով։ Մարդիկ կա լսել էին, ես էլ էի ժամանակին լսել, բայց եկա ինքս ճանաչեցի։ Մյուս պատմությանը անդրադառնամ, նույնը Սամարացի կինը ինքն էլ չէր փնտրում, բայց նրա սիրտը բաց էր։ Գրված է Հովհաննեսի ավետարանում 4-րդ գլխում, երբ որ Սամարացի կինը գալիս է ջրհորի մոտ եւ հանդիպում է Քրիստոսին, Հիսուսին, ու այդ դիալոգն է լինում, այդ խոսակցությունն է լինում իրանց մեջ, որ Տերն ասում է, որ ես ջուր կտամ, որ այդ
Երբեք չես ծարավի, մենք այդ ջրի կարիք ունենք, Տիրոջ խոսքի կարիքն ունենք, սիրելիներ, հպման կարիքն ունենք։ Եթե այդ հպումը կա, դու չես կարող երբեք դա մոռանաս։ Դու չես կարող երբեք դա թողնես։ Քեզ մի բան միշտ կտանի նրա մոտ, կտանի, որովհետև դու համտեսել ես, դու տեսել ես, որ մենք ուշադիր լինենք, զբաղված լինենք նրա հետ։ Ու նայել, երբ որ դիալոգից հետո հասկանում է, որ միսիան է, նրա սիրտը ուրախություն է լինում ու գնում է իրանց այդ քաղաք էր, գյուղ էր, բոլորին ասում է, ժողովուրդ, ես միսիային եմ գտել, հանդիպել եմ նրան։ Այսօր իմ թեման հանդիպումն է, որ մենք էլ է, չէ, մեր կյանքում էլ ա եղել, մենք վկայել ենք, ես գիտեմ ստեղ մարդիկ, որ մենք էլ ենք վկայել։ Ես ընդունել եմ Տիրոջը, գնացել ենք, ես զանգել եմ, ես անձամբ ինքս զանգել եմ իմ ծնողներին, ասել եմ, որ իմ կյանքում փոփոխություն է, Հիսուսին եմ գտել, ինչքան իշում այդպես էլ ասել եմ, ես հանդիպել եմ նրան, մամ ջան, պապ ջան, այդպես է լինում։ Այս կինն էլ որ տեսավ այդ ուրախությունը չես կարա թաքցնես, չէ, լույսը չես կարա թաքցնես, պետք է ասես, որովհետև այդ մեր խոսքը, այդ ամեն ինչը մեր սրտի լույությունից է գալի, եւ գնաց սամարացի կինը ասեց այդ բոլորին, նրան շատերը ճանաչում էին, այդ կարդալով այդպես էին, եւ չնայած առաջել գյուղերում մեկին ճանաչում էին, ու նրանք եկան դեպի Տերը։ Ասում են Տեր, մենք էլ չենք ուզում, որ դու գնաս, մնա մեզ հետ, որտեղ ամենասիրած իմ տեղն է, որ սամարացի կնոջն ասում են, մենք էլ ոչ թե քո ասելով նրան հավատացինք, այլ մենք ինքներս տեսանք ու շփվեցինք։ Սիրելի Աստծո զավակ, սիրելի հյուր, սիրելի քույր ու եղբայր, ես ուզում եմ, որ դու էլ այսօր այդպես մտածես, դու էլ այսօր ուզես, որ ոչ թե ես ինչ որ մեկի ասելով կամ Հայկն է ասել քեզ կամ չգիտեմ Մարսենն է ասել, Յուրան է ասել, այլ ես եկել եմ, որովհետև ես փափագում եմ նրան, Տերն իմ հետ խոսած, դա կարևոր է իմ համար, ոչ թե ինչ որ մեկի, նորմալ է մեկի ասելով գալիս ենք, բայց դու ձգտի ունենաս նրա հետ հարաբերություն, դա կշինի, դա կփոխի, դա կլսնի, ամեն։ Ու էդի վարակովի է, լավ բանով էլի ասեմ, երբ որ տենում են մեկը Տիրոջն է ծառայում, երգում է, փափագում է, անում է, վազում է, հոգնած գործից էլ գգա էդ էլ կանի, դու ուզում ես անես, որովհետև նա մի բան է հասկացել։ Ես հիշում եմ, երբ որ ես ու կինս Օֆելիան եկանք եկեղեցի, առաջի երկրորդ անգամ էր, ու մի բան էինք տեսել ու գնացինք տուն իրար հետ կիսվեցինք, ասենք, այս մարդկանց մեջ մի բան կա, որ մեր մեջ չկա։ Ես այդ բառն ասել եմ, ինքն էլ է ասել։ Ու երկուսով միասին այդ խոսակցությունն եղավ մեր տանը, ու մենք տեսել էինք դա։ Դրա համար ապրին են, շփվին են Տիրոջ հետ, ունեցի նրանից այդ հաղորդությունը, թող որ լցվես նրանով ու փոփոխվես նրանով, այդ ուրախությունը գա, այդ հավատքը գա, այն ինչ որ Տեր ունի, այդ պակետը թող որ գա, ու կողքից ամենքը կտենան։ Այդ սամարացի կինն էլ եկավ, ասեց դրանք վազեցին, ասեն մենք հիմա ունենք նրա հետ, հաճելի է Տիրոջ հետ շփվել, հաճելի է նրան լսել։ Իհարկե դա ժողովուրդ ջան, դա մի օրում չի, դա օրերի, տարիների, աղոթքի, մեզ ինչ որ մի բանից զրկելու, այդ ամեն ինչը process է լինում, բայց ամեն առաջի քայլը որ դու ընդունես նրան, քո Տեր, ընդունես նրան, որ նայա քեզ ստեղծե, նա ունի կամք քո համար, դու նրանով ես, նրա համար ես ստեղծված, ու կա նաև հավիտենական կյանք, որ նա այդ ամեն ինչն արել է եւ այսօր որ դու վայելես եւ երկնքում, որ գրված է այնտեղ չկա կռիվներ, չկա լաց, չկա հիվանդություն, ազատություն ու խաղաղություն է։ Մենք դե միշտ երկրպագություն ենք անելու։ Եղբայրներից մեկն ասում է՝ իմ ու քո տուն ընդեղ է լինելու իրար հետ, ծիծաղով խոսում ենք, բայց ուզում ես, չէ, որ մենք ստեղ իրար հետ հաղորդակցություն ունենք, մեր տներն էլ ընդեղ իրար մոտ լինի երկնքում։ Որտեվ Տերն ասում է՝ ես կգնամ ձեր համար տներ կպատրաստեմ։ Հալելույա նրան։ Ոնց չի երկրպագես, ոնց չծառայես, ոնց քո սիրտը չբացես այդպիսի Աստծու, որ նա ամեն ինչ արել է իմ ու քո համար։ Ամեն։ Եթե դու հանդիպել ես Հիսուսին, այդ հանդիպումը պետքա շարունակաբար լինի։ Ես դրա համար նորից եմ շեշտում։ Կարա ինչ-ինչ պատճառներով այդ հանդիպումը կտրվի։ Ես անցնեմ մարդկային հարաբերությամբ, լինում ասենք դու մեկի հետ հանդիպում ես մի ժամանակ ընկերություն ես անում, որովհետև եթե ամենից է խոսացնենք, դպրոցում են եղել ընկերներ,
Բանակի տեղն են եղել, ես ինքս եմ ունեցել, բայց ինչ որ հանգամանքներ, ինչ որ բանը մեզ հերվածրել է, անջատել է, ասկել կապ չունենք այսօր։ Մենք հիշում ենք այն բանով, այս ընկերս իմ համար կանգնեց, իմ համար կռիվ էր անում, իմ համար էս էր անում, ինձ գումար էր պետք արեց, բան, բայց հետո ոչ իր կողմից, ոչ մեր կողմից ու մենք հիշում ես, ասում ես, տենասուր է, փնտրեմ նրան, բան, այդ ամեն ինչը։ Բայց լավն ես միշտ հիշում։ Նույնը Տիրոջ հարաբերության հետ, եթե դու ճաշակել ես, եթե դու զգացել ես վազի հետ նրա մոտ, վազի հետ նա գրկաբաց սպասում է քեզ, ոչ մի բան նրան չի խանգարում, որ քեզ ընդունի ու նորից ունենա քո հետ այդ հարաբերությունը սիրելիս։ Ամեն։ Նա հայր է, որ սպասում է ամեն օր։ Նա հայր է, որ չի նայում այդ ոչ մի բանին, նրան պետք է որ դու գաս, գալով նրան, հարվելով նրան, նրա առաջ գալով, այդ ամեն ինչը կփոխվի։ Գրված է սարերն էլ չեն կարողանում, այդ մեղքերն էլ կթափվեն։ Դու մի նայի մեղքին, դու մի նայի հանգամանքներին, նայի երկինք, նայի խաչին, նայի նրան։ Ամեն։ Ոնց որ մի լավ նաև պատմություն կա, մի փոքր դրան էլ անդրադառնամ, երբ որ գրված է այդ մոլորված որդու պատմությունը, որ գիտեր հոր տանն էր եղել, գիտեր հոր հոգատարությունը, այն որ մենք կարդում ենք, որ այդ հոգատար հայրը, չէ, մի պահ հետ վերջից սկսեմ, որ այն լավը մորթում է նրա համար հանդերձները հաղակցնում, մենք տեսնում ենք հոր հոգատարությունը, հոր այդ մեծ սիրտը, ջիգյար սիրտը, բայց այդպիսի զավակը ունենալով, տեսնելով այդ հոր մեծությունը, ժամանակ է գալի էլ չունի հարաբերություն, թողնում ու տնից հեռանում է, բայց հասնում է մի պահ, որ հասկանում է, ես ունեի ախր լավ տեղ իմ տան մեջ, ես ունեի հարաբերություն նրա հետ, սիրելիս կարող է դու այսօր նստես աթոռի վրա եկեղեցում, բայց չունենաս այն հարաբերությունը, որ նա է ուզում, որ դա պետք է քեզ շինի, առանց այդ հարաբերության չի կարա մարդը շինվի, լցվի, զորանա, նա է աղբյուր սիրո, նա է աղբյուր հավատքի, նա է ամեն ինչի աղբյուրը։ Եվ հասկացավ այդ որդին ու կարճ ասեմ այդ դժվարությունները, որ տեսավ, հասկացավ, հետ գնաց հոր տուն եւ հերը սպասում էր, հայրը սպասում էր նրան։ Գրկաբաց ընդունեց։ Ու գրված է որ երկնքում ուրախություն է, երբ որ մեկ ընդունում է Տիրոջը։ Երկնքում հրեշտակներն են ուրախանում։ Դու ինքդ ես չէ ուրախանում, տեսնելով որ մեկը եկավ, մկրտվեց, ընդունեց Տիրոջը, ուրախանում ես, որովհետև լավ բան է։ Այդպես էլ Տերն է ուզում։ Ես ուզում եմ քաջալերել քեզ, ձգտիր, փնտրիր Տիրոջը։ Եթե պակասել է այդ հարաբերություն, ինչ-ինչ հանգամանքներով, կարող է միգուցե սխալ ես արել, մեղքն է քեզ ճնշում, հանդիմանում, ինչ է խանգարում քեզ ապաշխարես։ Ինչ է խանգարում ծնկի գաս Տիրոջ առաջ, ասես ահա ես Տեր։ Կամ ինչ որ նեղանալ, կամ ինչ որ մի բան վիրավորել, կարա լինի, կարա չառնել ավելի օգտագործի, որ մարդը ինչ որ մի բանից գայթակղվի։ Սիրելին մենք ունենք գնալու տեղ։ Դա մեր Տերն է, դա մեր Տիրոջ տունն է, դա մեր առանցին սենյակն է, որ մենք ունենանք նրա հետ ունենանք հարաբերությունը։ Ամեն։ Հարկ Տիրոջը, նրա ներկայությունը քաղցրա, շինողա, որ ունենանք նրա հետ շարունակաբար հանդիպում։ Տեր օրհնի ամեն մեկի, տարեք միասին աղոթենք։ Սիրելիներ, ես կոչ եմ անում, եթե դու դեռ չես հանդիպել Տիրոջը, եթե այդ խոսքը կպավ քո սրտին, այն տեղերը, որ մենք կարդացինք Սուրբ գրքից, տեսնում ես այդ փոփոխությունները մարդու կյանքում արմատապես, դու էլ խնդրի, ուզի որ դու քո կյանքում լինի։ Ու եթե դու այն մարդն ես, այն անձն ես, որ ունեցել ես այս հանդիպումը, ու ինչ-ինչ պատճառներով երկար ժամանակ չունես նրա հետ այդ հարաբերությունը, որ առաջ կարող է խոսում էր, Տերը պատասխանում էր, զգում էր նրա ներկայությունը, քայլում էր, որ նորից վերականգնվի դա։ Դա պետք է մեր անձին, մեր անձի շինության համար։ Դա պետք է մեզ ամուր կանգնելու, երջանիկ կլնելու, բժշկվելու։ Ամեն։ Աղոթենք միասին։ Ամեն։ Բացենք մեր սրտերը, սիրելի Աստված, քո որդու Հիսուսի անունով, մենք գալիս ենք քո առաջ, հասկանալով, ընդունելով քո մեծությունը, Տեր, դու ես Տեր, քեզանից բացի չկա ոչ մեկը, չկա այդպիսի անուն,
թե երկնքում, թե երկրի վրա, քո անունը զորավոր է Հիսուս, քո անունը բժշկող է Հիսուս, քո անունը խնդրում եմ, որ միշտ մեր շուրթերին լինի, քո անունը տանք, երգենք, քնենք, զարթնենք քո անունը Տեր։ Ամեն ինչը քո անունով է, քեզանով է Տեր։ Ես օրհնում եմ, աղոթում եմ ամեն մեկին Տեր, ամեն մեկի համար Տեր։ Այն մարդիկ դեռ չեն ունեցել այդ հիանալի հանդիպումը քո հետ Տեր, որ այսօր որոշում կայացնեն։ Ֆելիս ասա քո սրտի մեջ, առանց վախի, թող դուրս գա ամեն վախ, ամեն կասկածը, որ նա հպվի քեզ, որ նա փոխի քո կյանքը, որ քո կյանքում գա շինություն, փոփոխություն ու բժշկություն։ Ես հռչակում եմ նրա բժշկությունը քո կյանքում։ Ես աղոթում եմ այն մարդկանց համար, որ չունեն հարաբերություն կամ կորցրել են Տեր, որ ձգտեն քեզ, քո ձայնին։ Իսկ դու բարի հովիվ ես։ Բարի հովիվը գրված է, հենց Հիսուսն ինքն է ասում Մատթեոսի ավետարանում, որ իր կյանքը կտա, ինքը կգնա այն կորածի միակի հետևից էլ։ Մենք ստեղ ենք Տեր, մենք քո տան մեջ ենք, կորտրեի քաղաքի Աստծո տան, քո սրբարանում, մենք կանգնած ենք քո առաջ, մենք մեր ձեռքերն ենք բարձրացրել, մենք մեր սիրտն ենք բացել քո առաջ, սիրելի Աստված, հասկանալով, ընդունելով քո մեծությունը ու ասում ենք արի մեր կյանք Տեր, արի մեր տուն, արի մեր մեքենայի մեջ, մեր սիրտ, մեր ընտանիք, մեր գործերի մեջ, մեր ծառայության մեջ, առանց քեզ դատարկ է ամեն ինչ, առանց քեզ մարդկային է, բայց երբ որ դու գալիս ես, փոխվում է ամեն ինչ Տեր, խնդրում եմ Տեր ջան, այցելիր ամեն մեկին Տեր, նորոգիր Տեր ամեն մեկին, թող թարմանա Տեր ջան, այդ ամեն մեր շփումները Տեր ջան, որ մենք նորովի ու նորովի ծաղկենք, նորովի երկրպագենք քեզ, նոր երկ երգենք Տեր ջան, մեր ձայնը ոնց որ այդ մարդն էր աղաղակում ու բարձրացնում, Տեր, ես այստեղ եմ, իսկ դու ընկածի կողքով չես անցնի առանց ձեռք տալու, ոնց որ Զաքեոսն էր Տեր, բարձրացավ փնտրում էր, դու տեսար նրա փափագը Տեր, ես այսօր հավատում եմ, ստեղ կան մարդիկ, որ փափագ ունեն քեզ տեսնելու, քո հետ հանդիպելու, օրհնիր ամեն մեկին Տեր, այս խոսքը, որ խոսացվեց, թող շինություն բերի Տեր, ամեն մեկի կյանքում Տեր, որ մենք իմաստուն լինենք Տեր ջան, որովհետև ամեն մեկս ունենք մեր ժամանակ, որ մենք չասենք իմ ոչ, ինչ գիտես, որ այսօր չի քո ժամանակը, ով կարա դա ասի, դա Տերն է ասում, մի թող վաղվան, ինչը վերաբերում է Տիրոջը մի թող վաղվան, այսօր է ժամանակը, այսօր է ժամանակը երկրպագելու, այսօրվանից սկսից, երիտասարդ, չգիտեմ, Տերը գիտի ձեր սրտերը, խնդրեք Տիրոջը, որ ձեր սիրտերը ցույց տա, Աստծո խոսքն ասում է մարդը չգիտի ամբողջովին իր սիրտը, Տեր, քննիր մեր սրտերը, ոնց որ քո ծառա Դավիթն է ասում, ցույց տուր մենք որտեղ ենք Տեր, ինչի մեջ ենք Տեր, բժշկիր, թող քո բժշկությունն ու շինությունը գա Տեր, որտեղ մեր երիտասարդներին Տեր, որ նրանք լինեն Դանիելի նման Տեր իմ Աստված, իրանց առանձնացնեն Տեր, այս աշխարհի ցանկություններից, այդ հաճույքներից, այլ փափագեն քեզ Տեր, քո ներկայությանը ծառայեն քեզ Տեր ջան, վազեն քո համար Տեր ջան, իսկ դու ձև ունես բարձրացնելու Տեր, ոնց որ Դանիելին, ու ձև ունես պահելու չարից, ոնց որ նրա Միսաքին 3 ընկերներին Տեր ջան, այդ կրակից Տեր ջան, ոնց որ Հովսեփին Տեր, օրհնի մեր երիտասարդներին, որ իրանք փափագը լինի քեզ ծառայել Տեր ջան, Հիսուս, որ կարողանան ճիշտ լույսը լինել, օրհնի մեզ բոլորիս Տեր, որ այսօր մենք ստեղ ենք, թող քո ներկայությունը փոխի ամեն մեկիս Տեր, թող մենք ստեղից դուրս գանք շինված, փոխված, նորոգված, ուրախությամբ, մենք դրա կարիք ունենք, ես դրա կարիք ունեմ Տեր, դա մի անգամով չի Տեր, դա ամեն օր է, ու մենք խնդրում ենք ամեն օր կերակրի մեզ հանապազորյա հացով, տուր մեզ այն ինչ որ մեր սրտին պետք է, դու ես մեր ստեղծողը, դու գիտես մեզ Տեր, օրհնիր ամեն մեկիս Տեր, ահա մենք կանգնած ենք քո առաջ, ասում ենք Տեր, մենք քո ձեռքերի մեջ ենք Տեր, ոչ թե բառերով, այլ ամբողջ սրտով, փնտրիր քո Տիրոջ ամբողջ հոգով, սրտով, էությամբ, առաջի պատվիրանն է, ամեն, եղես լինես օրհնված, սպասի Տիրոջ այցելությանը, սպասի նրա խոսքին, դա չի ուշանա, ուզի դու սիրելիս, ամեն, եղեք օրհնված, Տիրոջ խոսքով, Տիրոջ անունով,